Երեխաները ունեն զբաղվածության խնդիր, այսինքն նրանք գնում են տուն։ Սա որ համակարգչի կամ հեռախոսի դեմը բան չկար անելու էլի։ Որոշեցինք ստեղծել ստարտափ ակումբները, որոնք հնարավորություն կտան երիտասարդներին նախ հասկանալու, որ հնարավոր է հենց իրենց գյուղում, իրենց քաղաքում մնալով, լինելով իրենց հողում, մասնակիցը դառնալ համաշխարհային տենդենսներին, ստարտափ իդեաներ գեներացնել, դրանք իրականացնել եւ եկամուտներ ունենալ եւ ուրիշների կյանքը լավացնել եւ դառնալ, այսպես ասած, impact leader-ներ։ Մեկ տարի է համագործակցում ենք Startup Armenia կազմակերպության հետ, որը նորարարական կազմակերպություն է, որը աշխատում է երիտասարդների հետ։ Կազմակերպությունը հետաքրքրեց մեզ եւ Եվրամիությանը եւ որոշում կայացվեց ֆինանսավորել իրենց առաջարկած ստարտափ ակումբների ստեղծումը Հայաստանում։ Եվ 2018 թվականին մեզ ընձեռնվեց այդ հնարավորությունը եւ մենք ակումբներ հիմնեցինք Ապարանում, Գավառում, Աշտարակում եւ Եղվարդում։ Ես որոշեցի գալ ստարտափ ակումբ ոչ ֆորմալ կրթության համար։ Հիմա հետաքրքիր ավելի։ Մենք գալիս ենք, շփվում ենք, տարբեր հարցեր ենք քննարկում։ Մենք ունենում ենք մոտիվացիոն սեմինարներ մարքեթինգի, բիզնեսի եւ տարբեր այլ թեմաների մասին։ Պլանավորում եմ սովորել ծրագրավորում, բայց չեմ ուզում հենց ծրագրավորող աշխատել, ուզում եմ ուղղակի այդ առումով ինչ-որ ստարտափներ ես ինքս սկսեմ ու այս ստարտափ ակումբը շատ լայն հնարավորություններ է բացում։ Ստարտափ ակումբի երեխաները մի որոշ ժամանակ հետո դեպի լավը կփոփոխեն իրենց ճրջապատը, իրենց համայնքը, իրենց երկիրը, ինչու՞ չէ, նաև ողջ աշխարհը։ Ստարտափ ակումբը ոչ միայն տալիս է գիտելիքներ, նաև սովորեցնում է աշխատել թիմով։ Ստարտափ ակումբը ճանապարհ է ցույց տալիս, ինչպես հասնեմ իմ նպատակներին եւ ինչպես իմ երազանքները իրականություն դարձնեմ։ Իրականում բավական շատ է խոսվում այն մասին, որ մեր շրջանները ունեն անհամաչափ զարգացման խնդիր Երևանի հետ համեմատած։ Իհարկե այս խնդիրը կա, ես ավելի շատ ուզում եմ, որ այդ մարդիկ, ովքեր ապրում են շրջաններում եւ հաճախում են ստարտափ ակումբներ, մեր շնորհիվ, մեր գործընկերների շնորհիվ, ովքեր մեզ օգնում են այս հարցում, հասկանան, որ անկախ նրանից, թե իրենք որտեղ են գտնվում, Երևանից ինչքան են հեռու ապրում, իրենք կարող են ոչ միայն հույսները դնել պետության վրա, իրենց բարեկամների ու ընկերների վրա, այլ հենց իրենց ինտելեկտի վրա եւ կարող են ամբողջությամբ հնարավորություն ունեն մասնակցելու աշխարհի տեղի ունեցող բոլոր գործընթացներին, իրենց ստարտափ գաղափարները առաջարկեն, իրականացնեն ու լավագույն արդյունքներ ունենան։ Երեխեքով արդեն ինչ-որ ստարտափ գաղափարներ ենք քննարկում, փորձում ենք քայլեր անել, որպեսզի իրականացնենք։ Ստարտափ ակումբը հաճախելով ես սովորում եմ տարբեր խնդիրներին բազմաթիվ լուծումներ տալ։ Եթե ես ինչ-որ բան մտածեի մի ժամանակ ու հետո մտածեի, որ չէ, հնարավոր չի, այստեղ ճանապարհներ են գտնում մեր գաղափարներն իրականացնելու համար։ Հենց մեկի մոտ ստացվում է, հենց այդ մի հատ պատմությունը լումա ստացվելու, որևէ բան, մի հատ պատմությունը կա, արդեն սկսում է կոտրվել այդ կարծրատիպը, թե չստացվելը պայմանավորված է օբյեկտիվ հանգամանքներով։ Արդեն ստացվում է, որ ինքն է մեղավոր չստացվելու մեջ։ Արդեն դուրս է գալիս, որ ինքը բան ունի փոխելու։ Այնպես ստացվեց, որ քաղաքից պետք է բացակայի 2 օրով։ Ես զգուշացրի իրենց, որ 2 օր ակումբը փակ է լինելու, դուք պետք է տեսնեիք իրենց ռեակցիան, որ ոնց 2 օր մենք առանց ստարտափ ակումբի ինչ ենք անելու, որտեղ են գնալու, ինչ որ բան քննարկելու, բա իմ գաղափարը մնաց չեն քննարկելու։ Շատ դժվար է պատկերացնել մեր կյանքը առանց ստարտափ ակումբի, որովհետև մենք այստեղ մի մեծ ընտանիք ենք դարձել։ Իհարկե մեկ տարվա ծրագիրը արդեն մոտենում է ավարտին, բայց արդյունքներն ակնառու են եւ հաջողված փորձի վրա պետք է այն փորձել դարձնել շարունակական։ Իրենք հնարավորություն կունենան իրենց բնակավայրերում ստեղծելու ստարտափներ եւ հաջողության հասնելու, ինչու՞ չէ նաեւ հասնելու Երևան, ինչու՞ չէ նաեւ իրենց ստարտափը զարգացնեն եւ հասցնեն Հայաստանի սահմաններից դուրս։ Այստեղ
այնպիսի մարդկանց հետ ես շփվում, ովքեր քեզ ուժ են տալիս, ներշնչում են, հավատով են լցնում։ Ամենաբարձր արժեքը, որ ձեռք են բերել ստարտափ ակումբում, դա այն է, որ երազանքից հասնելու ճանապարհին չընկրկեմ։ Ստարտափ ակումբը օգնում է իրականացնել բոլորի երազանքները։ Երազում եմ դառնալ բիզնեսմեն ու հայտնի մարդ։ Ես իմ ուժերին հավատում եմ ու ցնայեմ, որ իմ երազանքներին, իմ նպատակներին հասնելու եմ։